Արմավիրի մարզ Լեռնային Ղարաբաղից տեղահանվածների շարժը սկսվեց հենց առաջին օրերից, երբ որ նրանք տեղափոխվեցին Հայաստան, այսինքն սեպտեմբերի 24-25-26-ից է հատկապես ավելի ակտիվ եղել։ Տեղաբաշխումը կատարվել է հետևյալ կերպով. Մենք դիտարկել ենք բոլոր այն վայրերը, որտեղ հնարավոր է կեցավայր ապահովել համայնքների հետ միասին, որպես այդպիսին հավաքակայան, այսպես ասած, դիտարկվել է մարզպետարանը, մարզպետի աշխատակազմի շենքը։ Այստեղ ընդունել ենք արցախցիներին հիմնական մասին, դրանից հետո արդեն թե համայնքներում որտեղ ունենք համապատասխան պայմաններ, ուղղորդել ենք մեր ուղեկցությամբ կամ համայնքի ներկայացուցիչների ուղեկցությամբ։ Շատ դեպքերում նրանք անմիջապես գնացել են արդեն համայնք, ավելի հետո, հա, առաջի օրերից հետո ուղղակի գնացել են համայնք, երբ որ մենք հրապարակեցինք մենք մեր հերթապահության վայրերը, դա յուրաքանչյուր խոշորացված համայնքի համայնքներ, իրենց վարչական շենքերը, եւ այնտեղ մեր գործընկերները նույն տրամաբանությամբ նրանց դիմավորելով ուղղորդել են կամ ուղեկցել են այն բնակավայրեր, այն սեփական տներ կամ այն միջավայրեր, որտեղ մենք արդեն դիտարկել ենք կեցավայրի ապահովում։ Երբ որ այն ամբողջ հոսքը, հա, ավարտվեց, մենք ունեինք մոտ 8000-8500 բնակիչ, բայց այս պայդրությամբ արդեն ունենք 9500 մարդ Արմավիրի մարզում բնակվող, տվյալները օրեկան կտրվածքով թարմացվում են, համայնքներից հավաքագրվում են։ Այս պահին Արմավիրի մարզում կա 3 դրությամբ 2462 ընտանիք եւ 9540 մարդ։ Աջակցության բազմաթիվ ծրագրեր են եղել, բացի կառավարության կողմից բոլորից հայտնի ծրագրերը, ամս առաջի անգամ յուրաքանչյուր անձի 100,000 դրամ, նրանից հետո 6 ամիս յուրաքանչյուր անձի կեցության ապահովման համար 40,000 դրամ, գումարած 10,000 կոմունալ ծառայությունների համար, նրանից հետո արդեն շուտով կստացվի նոյեմբեր եւ դեկտեմբեր ամիսների համար 50,000-ական դրամները։ Աջակցության ծրագրեր են եղել նաեւ պետական բյուջեի միջոցներով սննդի կազմակերպման գործընթացը, որը մեր կողմից ստանալով պետական բյուջեից գումարները, մենք դրանք համայնքների հետ կազմակերպել ենք, ամբողջ աշխատանքը իրականացվել է համայնքների աշխատակազմի կողմից, մենք կազմակերպել եւ համակարգել ենք գործունեությունը։ Եղել են նաեւ բազմաթիվ այլ աջակցության ծրագրեր, հասարակական եւ այլ բարեգործական կազմակերպությունների կողմից տրամադրել են բազմապիսի ապրանքներ, կենցաղային իրեր, առաջին անհրաժեշտության պարագաներ, որոնք արդեն ըստ կարիքի գնահատման մենք ուղղորդել ենք, մենք բաժանել ենք համայնքներին կամ անմիջապես մարզպետարանից բաժանել ենք արցախցիներին։ Մենք ոչ միայն սպասում ենք, որ մեզ դիմեն, ինչպիսի դեպքերը բազմաթիվ են, այլ մենք ենք այցելում համայնքներ, հանդիպում արցախցիների հետ եւ նախորդ շաբաթ եմ ես եղել Քարակերտ համայնքում, հանդիպել մոտ 40 ընտանիքի հետ, լսել նրանց խնդիրները, նրանցից երկուսը օրինակ անձնագրային եւ այլ տեխնիկական խնդիրների պատճառով միջև հիմա չէին ստացել կառավարության կողմից աջակցության գումարները, մեր աշխատակիցները պարզել են պատճառը եւ արդեն հարցը կարգավորվել է եւ բազմաթիվ նմանատիպ այլ խնդիրներ, եւ իմ հանձնարարությամբ մարզպետի աշխատակազմի պատասխանատուները պարբերաբար եւ շարունակաբար պետք է հանդիպումներ ունենան տարբեր բնակավայրերում արցախցիների հետ, լսեն նրանց խնդիրները, որովհետեւ չենք ուղղորդում, եթե դրանք կախված են մեզանից կամ անգամ կախված չեն, բայց մեր միջամտությամբ հնարավոր է լուծվել, ականջալու ենք նրանց խնդիրներին եւ հետեւողական զբաղվում ենք նրանց խնդիրների լուծմամբ։ Գիտեք, իմ կարծիքով խնդիրները համընդհանուր են, քանի որ նոր կեցավայրերը ապահովված չեն անհրաժեշտ բոլոր պայմաններով, ջրով, գազով կամ այլ անհրաժեշտ պայմաններով բավարարված չեն եւ շատ տարբեր եւ շատ համընդհանուր են խնդիրները։ Հիմնականում բնակվում են այնպիսի տներում, գյուղերում, այնպիսի սեփական տներում են բնակվում, որտեղ երկար տարիներ մարդիկ չեն բնակվել, այդտեղ կա գույքի պակաս, այդտեղ կա ջրամատակարարման խնդիր որոշ վայրերում, բազմաթիվ են եղել եւ մեզ դիմել են էլեկտրաէներգիայի միացման կամ գազի միացման խնդիրներով, մենք համապատասխան ծառայություններին միջնորդել ենք, խնդրել ենք, որպեսզի արագ կարգավորեն, եւ բազմաթիվ այսպիսի հարցեր շատ տարբեր են։ Չմոռանամ ասեմ, որ պետական բյուջեի միջոցներով աջակցություն է տրամադրվել մի քանի 106-700 երեխայի դպրոցական պարագաների գնման համար, առաջին անհրաժեշտության գրենական պիտույքների գնման համար ֆինանսական միջոցներ են տրամադրել եւ այդ գործընթացը շարունակվում է։
դուք էլ լավ պատկերացնում եք, որ դա ինստիտուցիոնալ մոտեցում չի կարող լինել մեզ կողմից, որպեսզի մենք կարողանանք մասնավորի կողմից վարձակալության առաջարկվող արժեքները կանխենք. Մենք էլ իհարկե նկատել ենք, որ դրանք շատ դեպքերում օգտվելով այս իրավիճակից բարձրացել են, ինչը խիստ քննադատության է արժանացել, բայց մյուս կողմից անձնունի սեփականության իրավունք եւ իր լիազորությունները տնօրինում է ինքնուրույն։ Զբաղվածության հարցով մի փոքր սեզոնային կտրվածքով ամենահարմար պահը չէ, ամենահարմար ժամանակը չէ։ Ի նկատի ունեմ գյուղատնտեսական աշխատանքները հիմնականում ավարտվել են, ինչը մեծ աշխատուժի հնարավորություն է ստեղծում Արմավիրի մարզում, ինչպես նաև շինարարական աշխատանքների ամենաթեժ ժամանակը չէ, տարին մոտենում է ավարտին, արդեն հիմնական ծրագրերը ավարտվում են կամ սպասում ենք նոր սեզոնի բացմանը։ Բազմաթիվ աշխատակիցներ ունենք, ովքեր մանկավարժներ են եւ դպրոցներում են աշխատում, մոտ 30 անձ արդեն աշխատում է Արմավիրի մարզային ենթակայության գտնվող տարբեր դպրոցներում։ Անհատական միջամտությամբ են եղել դեպքեր, որ հետաքրքրվել ենք, համապատասխան աշխատանք են գտել եւ առաջարկել ենք, ովքեր մեզ դիմել են, այսպես մեծ հաշվով, եւ նույն տրամաբանությամբ աշխատում են նաև մեր համայնքի ղեկավարները, մեր վարչական ղեկավարները, քանի որ համայնքներ այցերի ընթացքում անընդհատ այդ հարցը բարձրացվում է, եւ մենք այնտեղ է տեսնում ենք, որ այ որոշ անձինք վարչական ղեկավարի կամ համայնքի ղեկավարի միջնորդությամբ աշխատանք են գտել, այսպես ասեմ, առաջնային ենք դիտարկում իրենց, կարճ ժամանակ է անցել եւ կարծում եմ բավականին մեծ խնդիր է լուծվել, ամեն դեպքում այս պահին չունենք որևէ մեկ, ով դրսում է, մի քիչ լավ, մի քիչ վատ պայմաններով ապահովված են կեցավայրերը եւ ապրելու համար անհրաժեշտ պայմանները։ Շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։